Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հարվածում թիմի շարունակում է իր աշխատանքները, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ՀՀ երկրորդ նախագահի փաստաբանական թիմի անդամ Հայկ Ալումյանին։ Բարև ձեզ, պարոն Ալումյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար, պարոն Ալումյան, սկսենք դատական վերջին նիստից մարտի 1-ի գործով։ Դուք ինքնաբացարկի հերթական միջնորդություն ներկայացեցիք նախագահող դատավոր Աննա Դանիբեկյանին նոր հանգամանքների հայտնելու հետ կապված, որոնք բացառում են, որ ինքը կարող է այս դատական նիստը անաչառ ներտանել, ներկայացնել։ Կմանրամասնեք, ինչի մասն է խոսքը։ Դեկտեմբերի 12-ին համացանցով տարածվեց բարձրագույն դատական խորհրդի նախագահի մի հարցազրույց։ Ասեմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը դա նախ եւ առաջ մի դատավոր է, ով բազմամյա փորձ ունի դատական համակարգում աշխատելու, շատ երկար ժամանակ եղել է Երևան քաղաքի ընդհանուր աստիճան դատարանի նախագահ, իսկ հիմա բարձրագույն դատական խորհրդի նախագահ է, այսինքն մի մարդ, ով հավանաբար այս պահի դրությամբ բոլորից լավը գիտի դատական համակարգը եւ դատավորներից յուրաքանչյուրին։ Եվ այսպիսով բարձրագույն դատական խորհրդի նախագահը դեկտեմբերի 12-ին իր հարցազրույցում, պատասխանելով լրագրողի հարցին, ընդվորում հարցին, որը կապված էր պարոն Քոչարյանի գործի հետ, ասաց հետևյալը, որ իշխանությունները իհարկե կուզեին, որպիսի բոլոր դատավորները լինեին Արմեն Դանելյանի, նկատի ունի քրեական վերաքննիչ դատարանի Արմեն Դանելյանին, Արմեն Դանելյանի եւ Աննա Դանիբեկյանի նման։ Տեսեք, Ռոբերտ Քոչարյանի գործի կոնտեքստում ասաց այդպիսի բան։ Եթե այդ հանգամանքը համադրում ենք այն բանի հետ, որ իշխանությունները բազմիցս դեռևս 2018 թվականից եւ մինչեւ այսօր բազմիցս ամենահստակ, ամենաներկբաց ձևով արտահայտել են իրենց ցանկությունը, որպեսզի պարոն Քոչարյանը կալանավորվի, մնա կալանքի տակ եւ նաեւ բազմիցս հենց Նիկոլ Փաշինյանը, ինչպես եւ նրա շրջապատը, իշխանական շրջապատը, պնդել են, որ հենց պարոն Քոչարյանն է մեղավոր մարտի 1-ի դեպքերում, եթե այս երկու փաստը, եւ եթե բարձրագույն դատական խորհրդի նախագահն էլ հայտարարում է, որ իշխանությունները կուզեին, որ բոլոր դատավորները լինեին Աննա Դանիբեկյանի նման, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Աննա Դանիբեկյանը հենց այն մարդն է, ով պատրաստ է իշխանությունների ուզած ձևով այս գործին ընթացք տալ, հենց իշխանությունների, քաղաքական իշխանությունների ցանկությունները այս դատավարությունում իրականացնել։ Սա նշանակում է, որ Աննա Դանիբեկյանի անաչառությունը այս գործով, անկողմնակալությունը, ինքնուրույն գործելու հնարավորությունը ամբողջությամբ դրվում է կասկածի տակ։ Եվ դա հիմքերից մեկն էր Աննա Դանիբեկյանին միջնորդելու, որպեսզի ինքը ինքնաբացարք հայտնի։ Պարոն Ալումյան, կներեք, ընդհատում եմ, տեսեք, բարձրագույն դատական խորհուրդը 3 կարծեմ հայտարարություն տարածեց պաշտոնական կայքի Facebook-յան էջով, որ այդ հիմնավորումը, որ դուք բերել եք, կոնտեքստից կտրված է եւ առհասարակ չի արտացոլում բարձրագույն դատական խորհրդի նախագահի դիրքորոշումը այդ հարցի շուրջ։ Ինչպես կմեկնաբանեք։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի դիրքորոշման մասին չի ընդհանրապես խոսքը, եւ իրենք ասում են մի բան, որը շատ հեշտ կարելի է հերքել, հերիք է այդ հարցազրույցը ուղղակի ընթերցել եւ հատկապես այդ հատվածը։ Շատ պարզ է ամեն ինչ։ Միանշանակ է այս։ Իհարկե, հարց է տրվում կապված պարոն Քոչարյանի գործի հետ, եւ այդ հարցի պատասխանի մեջ ասում է, այ այն մարդիկ կուզեին, որ բոլոր դատավորները լինեին Ալեքսանդր Ազարյանի եւ Դավիթ Գրիգորյանի նման, այսինքն խոսքը վերաբերում է հավանաբար մեզ, իսկ իշխանությունները կուզեին, որպեսզի բոլոր դատավորները լինեին Արմեն Դանելյանի եւ Աննա Դանիբեկյանի նման, դրանից ավելի պարզ նարավոր չէ։ Իսկ ուծի նկատի ունի ազատ արձակող եւ ազատ չարձակող ընդամենը ոչ կովանդակային առումով։ Գիտեք, երբ այդ ռանգի, այդ աստիճանակարգության մեջ այդպիսի աստիճան զբաղեցնող մարդը ասում է մի խոսք,
Այդ խոսքը պետք է համարել, որ այդ խոսքը ասվել է հենց այնպես, ինչպես որ պիտի ասվեր։ Ոչ թե պիտի մտածենք, միգուցե այս խոսքը ասելա, բայց իրականում ուրիշ բան նկատի ուներ, կամ երրորդ, կամ չորրորդ ուրիշ բաներ նկատի ուներ։ Իսկ ձևակերպումներն այնպես պիտի լինեին, որ չէ, ես իրեն չասեմ, թե ինքը ինչպես պիտի իր մտքերը ձևակերպի։ Ես ասեմ այնպես, ես ասեմ հետևալը, ինչպես պիտի ընկալվի այդ աստիճանակարգության, աստիճանակարգության մեջ, այդպիսի աստիճան զբաղեցնող մարդու ասածը։ Պիտի ընկալվի, որ ինքը ասել է հենց իր ինքը նկատի ունեցել հենց այն, ինչ ինքը ասել է։ Հա, ես ելնում եմ այն կանխավարկածից, որ ինչ որ ինքը նկատի ունեցել, այդտեղ գրված է, իսկ այդտեղ գրված է մի բան, որը ակնհայտորեն Աննա Դանիբեկյանի անաչառությունը եւ ինքնուրույն գործելու կարողությունը դնում է կասկածի տակ։ Պարոն Ալոմյան, ձեր միջնորդությունը հիմնավորելիս դուք նաև մեջ եք բերել իշխանական տարբեր պատգամավորների, նախ վարչապետի խորհրդականի, ինչպես նաև վարչապետի խոսքերը, որոնք ըստ ձեզ հիմնավորում էին ձեր միջնորդության կարծր լինելը, որ Աննա Դանիբեկյանը այս պատճառներով չի կարող նախագահել այս դատական նիստը։ Դուք ըստ էության վստահ եք, որ այս հայտարարությունները կանխորոշել են Աննա Դանիբեկյանի դիրքորոշումը այս դատական գործը առաջ տանելու, ինչ գծով պիտի տանի։ Վստահ եք, որ այս հայտարարությունները, որ դուք մեջ բերեցիք, որևէ կերպ կարող էին ազդել դատավորի անաչառության վրա։ Չէ, մենք այդ բոլոր այդ հայտարարությունները, իշխանական թևի այդ բոլոր հայտարարությունները բերել էինք, որպեսզի եւս մեկ անգամ փաստենք, որ իշխանությունները հստակորեն համոզմունք են հայտնում այսօր եւ 2018 թվականից է, դա առնվազն 2018 թվականից է, որ այս գործով մեղավորը հենց պարոն Քոչարյանն է, նա եւ նաեւ որ իշխանությունները ցանկանում են, որպեսզի պարոն Քոչարյանը գտնվի կալանքի տակ։ Այդ բոլոր հայտարարությունները, որը մենք ներկայացրել էինք մեր միջնորդության մեջ, ուղղված էր որպեսզի ցույց տալ, որ իշխանությունները ունեն որոշակի արդեն ձևավորված եւ կարծրացած մոտեցում այս գործի վերաբերյալ։ Դա ընդամենը այդ մասով։ Հետո մենք բերել էինք բարձրագույն դատական խորհրդի նախագահի այն արտահայտությունը, որ ինքը ասում է, իշխանությունները կուզեին, որ դատավորները լինեին Աննա Դանիբեկյանի պես։ Եթե համադրում ենք այս երկու բանը իրար հետ, արդեն ստացվում է, որ այն իշխանությունները, ովքեր ուզում են, որ Աննա Դանիբեկյանը լինի այս դատավորը, ունեն այս կարծրատիպերը, հետևաբար պետք է հասկանալ, ինչ կարծրատիպեր ունի դատավոր Աննա Դանիբեկյանը, ով այսօր որ կարող է ազդել իր մոտեցմամբ։ Ոչ թե նրանց կարծիքը կարող է ազդել, ասենք մենք ասում ենք այսպես հասնել այսպես, մենք ասում ենք այսպես, եթե իշխանությունները ուզում են, որ Աննա Դանիբեկյանը այս գործը քննի, եւ եթե իշխանությունները արդեն նախապես որոշել են, որ պարոն Քոչարյանը մեղավոր, ուրեմն պետք է արդեն հասկանալ, որ Աննա Դանիբեկյանն էլ հենց այն մարդն է, որի միջոցով իրենց իղձերը իրենք, բայց կարող են պնդել, որ իշխանություններն ուզում են Աննա Դանիբեկյանը քննի, համակարգիչ չի ընտրում դատավորին։ Տեսեք, համակարգիչ թվում է, թե համակարգիչն է ընտրում դատավորներին, բայց մենք վազմիցս ստացել ենք տարբեր մեսիջներ, որ համակարգչի այդ ծրագրի վրա հնարավոր է ազդեցություն։ Եվ այստեղ նաև շատ հետաքրքիր բան կա, որ քրեական գործը, նաև մեր միջնորդության մեջ այդ հատվածը կար, որ քրեական գործը Վճռաբեկ դատարան ուղարկվեց եւ պահվեց այնտեղ այնքան ժամանակ, մինչեւ դատավոր Աննա Դանիբեկյանը եկավ արձակուրդից եւ հետո գործը հայտնվեց նրա մոտ։ Բացի, ես հիշեցնեմ, որ բացի այս հիմքից նաև մի ուրիշ հիմք կար, որը Արամ Վարդևանյանը փաստաբան ներկայացրեց, այն է, որ քննվում է մի գործ, որտեղ դատավոր Աննա Դանիբեկյանը, Աննա Դանիբեկյանի ցուցմունքների հիման վրա երկու երիտասարդ մեղադրվում են, գիտեք, այն դրվագը, երբ նրանք մոտեցել էին դատավոր Աննա Դանիբեկյանին եւ հարցեր էին տվել վնգստացող դատավորների վերաբերյալ, եւ հետո դատավոր Աննա Դանիբեկյանի ցուցմունքի հիման վրա նրանց մեղադրանք առաջադրվեց, նրանք կալանավորվեցին, եւ այդ գործով, տեսեք, այդ անձանց պաշտպանը, այսինքն դատավոր Աննա Դանիբեկյանի դատավարական հակառակորդը, Աննա Դանիբեկյանը այդտեղ դուժող է,
այդտեղ Արամ Վարդևանյանն է, այսինքն այստեղ նաև իրենք դատավարական հակառակորդ են։ Պատկերացրեք իրավիճակ, երբ նախագահող դատավորը այս կորցով եւ պարոն Ազանցյալ գործով եւ պարոն Քոչարյանի պաշտպանը, պաշտպաններից մեկը, մի ուրիշ գործով իրար դատավարական հակառակորդներ։ Իսկ դա կարգավորվում է քրեական դատավարության մասին օրենս գրքում ընդհանրապես։ Տեսեք, քրեական դատավարության օրենս գրքով ասված է, որ դատավորը չի կարող գործը քննել եւ նաեւ դատական օրենս գրքով։ Եթե նա կանխակալ մոտեցում ունի կողմերից մեկի նրա պաշտպանի նկատ կամ նրա պաշտպանի նկատմամբ, տեսեք, այստեղ արդեն ակնհայտորեն կանխակալ մոտեցումների հարց կարող է առաջանալ, որովհետեւ դե դուք պատկերացրեք այն գործով դատավոր Աննա Դանիբեկյանը տուժող է, նույն գործով փաստաբան Արամ Վարդևանյանը փորձում է ապացուցել եւ բավականին հիմնավոր կերպով, որ Աննա Դանիբեկյանը տվել է իրականությանը չհամապատասխանող ցուցմունք, որի համար, եթե հանկարծ դա ապացուցվեց, քրեական պատասխանատվություն է նախատեսված։ Եվ հիմա այդ նույն ձևով հիմա այս դատավարությունում Աննա Դանիբեկյանը դատավոր է, Արամ Վարդևանյանը պարոն Քոչարյանի պաշտպանը։ Ձեր միջնորդության մեջ ինքնաբացարկի այս հանգամանքն էլ եք նկատի ունեցել։ Արամ Վարդևանյանը իր միջնորդության մեջ, այսինքն երբ ես իմ միջնորդությունը իմ մասով ներկայացրեցի, այս մասով նաև Արամ Վարդևանյանը ներկայացրեց։ Ինչ եք կարծում, ինչ որոշում կկայացնի հաջորդ դատական նիստին Աննա Դանիբեկյանը։ Ես չէի ուզի կանխատեսումներ անել։ Քիչ մնաց վաղը, ժամը 15:45 դիմանանք։ Պարոն Ալմյան, ավելի վաղ դուք միջնորդություն եք ներկայացրել այս քրեական գործը կարճելու։ Դատավոր Աննա Դանիբեկյանը հետաձգեց հարցի լուծումը, մինչև դրանց լուծման համար էական հանգամանքների պարզումը առկա բոլոր ապացույցների հետազոտումը։ Սա ինչ է նշանակում, այս ինչով եք պայմանավորում դատարանի այս որոշումը, չէ՞ որ ըստերության կարող է մերժել, չէ՞ միջնորդությունը տարբերակներից մեկը։ Տեսեք, շատ, այսպես ասենք, անհարմար վիճակում են հայտնվել ներկա իշխանությունները եւ նաեւ այն դատավորը, որը այս գործը քննում է, ինչ է տեղի ունենում։ 300.1 հոդվածի, 300.1 հոդվածով է պարոն Քոչարյանը մեղադրվում եւ նաեւ մնացած ամբաստանյալները։ 300.1 հոդվածը ընդունվել է 2009 թվականին եւ չի պիտի կիրառվի այն իրադարձությունների համար, որոնք մինչեւ 2009 թվականն են տեղի ունեցել։ Իսկ 2008 թվականի մարտի 1-ին այդ թվում։ Այո։ Հենց այս, այստեղ շատ կարեւոր է, այ հենց այս հիմքով, որ այս հոդվածը չի կարող կիրառվել 2008 թվականի իրադարձությունների համար, հենց այս հիմքով դատարանը հենց այդ նույն դահլիճում դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ նույն դատարանը, դատավոր Մարտիրոսյանի նախագահությամբ քրեական հետապնդումը 300.1 հոդվածով դադարեցրեց 7-ի գործով, այսինքն մարտի 1-ի դեպքերի այն մյուս կողմի նկատմամբ. Ալեքսանդր Արզումանյան, Սուրեն Սիրունյան, Շանթ Հարությունյան, Միասնիկ Մալխասյան եւ այլ, եւ այլ։ Հիմա հենց այդ նույն փաստարկի հիման վրա դատախազները հրաժարվեցին մեղադրանքից, ասացին 300.1 հոդվածը, քանի որ 2009 թվականին է ընդունվել, ինքը չի կարող կիրառվել 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների նկատմամբ։ Ավելին ասեմ, այդ ժամանակ, հենց այդ նույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը գտնվում էր փախուստի մեջ, եւ որոշում կայացվեց, որ իր նկատմամբ 300.1 հոդվածը չի կարող կիրառվել, որովհետեւ ինքը ընդունվել է 2009 թվականին, ինքը այլ հանցակազմ է նախատեսում եւ հետեւաբար չի կարող կիրառվել 2008 թվականի իրադարձությունների համար։ Այսինքն, հետո ինքը դատապարտվեց, այդ հոդվածով չի դատապարտվել։ Այո, չի դատապարտվել։ Եթե մենք մի պահ ընդունենք, որ 300.1 հոդվածը կարող է կիրառվել 2008 թվականի իրադարձությունների համար, ապա մինչև հիմա հնարավոր է, որ հենց Նիկոլ Փաշինյանն էլ այդ 7-ն էլ մինչև հիմա դեռ պատիժ գրելուց լինեին այդ 300.1 հոդվածով, հասկանում եք, չէ՞։ Ծանր հոդվածեր եւ մեծ պատժաժամկետով։ Հա, այսինքն իրենք
պատասխանատվության չենթարկվեցին մի միայն այդ հոդվածով 301 հոդվածով մի միայն ելնելով նրանից, որ 301 հոդվածը ընդունված է 2009 թվականին եւ չի կարող կիրառվել 2008 թվականի իրադարձությունների համար։ Հիմա մենք ասում ենք այս նույնը, այդ նույն մոտեցումը կիրառեք պարոն Քոչարյանի եւ մյուսների նկատմամբ։ Հենց այդ նույն մոտեցումը, ոչ մի տարբերություն, ոչ մի առավելություն մի տվեք մեզ այդ նույն մոտեցումը, որը, հա, կիրառեք նաև պարոն Քոչարյանի եւ մյուսների նկատմամբ։ Տեսեք, հիմա եթե իրենք ասեն, հա, նույն մոտեցումը պետք է կիրառեն, իհարկե պետք է փլուզվում է։ Ոչ թե փլուզվում է, պետք է դադարեցվի։ Հա, քրեական գործը կարճվում է, հա, պետք է դադարեցվի։ Այն ինչը որ հիմա դատավոր Աննա Դանիբեկյանը հասկանալի պատճառներով չի կարող անել, ինչու, որովհետև իր աչքի առաջ, ասենք, Դավիթ Գրիգորյանի, դատավոր Դավիթ Գրիգորյանի օրինակն է, երբ որ տեսակ ինչեր արեցին հետը, իր աչքի առաջ դատավոր Սահմանադրական դատարանի դատավոր Հրաշ Թովմասյանի օրինակն է, իր աչքի առաջ դատավոր Ալեքսանդր Ազարյանի օրինակն է, հասկանում եք, անպայման չի հիմա Աննա Դանիբեկյանին զանգել կամ գալ իրեն սպառնալ, ինքը իր աչքի առաջ ունի ինչ տեղի ունեցավ այն դատավորի հետ, ով ընդամենը փոխեց պարոն Քոչարյանի խափանման միջոցը, ինչ տեղի ունեցավ, նախ Հայաստանի բոլոր դատարանները փակեցին այդ դատավորի հեռախոսահամարը, ուտան հասցեն, սկսեցին իրար փոխանցել այդ մարդիկ, հասկանում եք, պատկերացնում եք, դա ինչ նշանակում է սոցիալական ցանցերի հարցակումների մասին, սոցիալական ցանցերում հարցակումներ, դրանից հետո էլ մի հատ քրեական գործառույցացին, մի հատ էլ մեղադրանք առաջադրեցին, մի հատ էլ առանձնասենյակում խուզարկություն իրականացրեցին, հիմա դատավոր Աննա Դանիբեկյանը, եթե պաշտոնավարունն է կասեցրի, եթե ես ամեն ինչը տեսավ, դուք պատկերացնում եք, ինքը եթե ուզում է ենթադրենք, ենթադրենք իր համոզմունքն է, որ այս քրեական գործով վարույթը ենթակայ է կարճման, քրեական հետապնդում է ենթակայ դադարեցման, դուք պատկերացնում եք, որ բացի իրավաբանական մասից ինքը ինչքան տարբեր մասերի, ինչքան տարբեր բաների մասին պիտի մտածի ու ինչքան սպառնալիքներ հնարավոր պիտի վերլուծի, ու դուք պատկերացնում եք, որ ինքը կարող է այդ սպառնալիքները անտեսել եւ կայացնել ինչ օրենքն է նախատեսում, իհարկե ոչ, ինչու, դրա դե տեսեք, ով կուզի հայտնվել դատավոր Դավիթ Գրիգորյանի վիճակ, այսինքն բավարար խիզախության մասին է խոսքը, բացակայության, տեսեք, ձեզ դրեք այդ մարդու տեղ, մի պահ պատկերացրեք դուք եք, եթե դուք գիտեք ինչ է տեղի ունեցել դատավոր Դավիթ Գրիգորյանի դեպքում, ընդ որում միայն խափանման միջոցն է փոխել պարոն Գրիգորյանը, իսկ այս դեպքում ամբողջ քրեական գործի վարույթը դադարեցնելու, կարճելու քրեական հետապնդումը դադարեցնելու մասին է խոսքը, այսինքն պետք է, այսինքն ցանկացած մի հատ ամենաանհավանական, այսինքն աֆրիկական են ամենահետամնաց ցեղերի դրսևորումներից ավելի տարօրինակ դրսևորումներ կարող են տեղի ունենալ։ Պարոն Ամիրյան, կարծում եք ավելի վատ դրսևորումներ կարող են տեղի ունենալ, քան տեղի ունեցան 2018 թվականի մայիսին, ապրիլ-մայիսին ՀԿԿ-ական կին պատգամավորների Արփինե Հովանեսյանի, Շուշան Պետրոսյանի, Մարգարիտ Եսայանի, Կարնե Աճեմյանի նկատմամբ դակաղում էին պատածվում, շենքերից կանչում էին, ասում էին իջեք ներքև, չգիտեմ ինչ հաշվի հարդարներով էին սպառնում, ճանապարհներն էին փակում, այսինքն մարդիկ ինչեմ իրենց անունը, այս կանայք էին, որոնք անցան դրա միջով, հիմա ինչու՞ չի կարող Աննա Դանիբեկյան դրա միջով անցնել, ինչու եք մտածում, որ չի կարող անցնել, դե ՀՀԿ-ական կանայք էլ գերադասեցին չանցնել էլի այդ ամեն ինչով, դե բայց հետ չկանգնեցին ամեն դեպքում իրենց համոզմունքներից, չէ՞, համենայն դեպս գիտեք ազգային ժողովը ինքնալուծարվեց, հա, այնպես որ այնպես չի, որ իրենք ընդ որում իրենք շատ էին, իսկ այս դեպքում մի հոգի էլ այդ ամբողջ հարվածը իր վրա վերցնելու, ու ես ուղղակի չեմ պատկերացնում ինչ աստիճանի խիզախ պիտի մարդ գտնվի, որ այս ամեն ինչը հաշվի առնելով այնուամենայնիվ կիրառի օրենքը։ Հիմա տեսեք, ես արդեն բացատրեցի, ու ամենայն դեպս այնպես ինչպես ես եմ տեսնում, թե ինչու Աննա Դանիբեկյանը չհամարձակվեց մեր միջնորդությունը բավարարել։ Հիմա ես ցեզ փորձեմ բացատրել, իսկ ինչու ինքը նաև չմերժեց մեր միջնորդությունը, որովհետև եթե ինքը մեր միջնորդությունը մերժի, ասի որ մենք սխալ ենք, որ 301 հոդվածը կարող է կիրառվել 2008 թվականի իրադարձությունների համար, դա ավտոմատ նշանակում է, որ այդ 301 հոդվածը հիմա պետք է առաջադրվի նաև Նիկոլ Փաշինյանին, այսինքն եւ մնացածին, եւ մնացածին,
Հա, այսինքն ժամանակ ձգեց ըստ էության։ Դրա համար ինքը միջանկյալ մի հատ որոշում կայացրեց, ասաց, այս հարցին կանդրադառնանք, երբ գործը կավարտվի։ Իսկ գործը կավարտվի, եթե 880 վկաներ անձ են դատակոչել, այս գործը ավարտվել է մոտավորապես 7-8 տարի հետո։ Այսինքն 7-8 տարի դեռ որ հայտնի չի։ Այս հարցը այլևս մի 7-8 տարի այս հարցը կոնսերվացրեցին, այսպես էլի։ Հասկանում եք, չէ՞, այսպես։ Իսկ ես ուզում եմ հասկանալ, 7-8 տարի, դեռ որ հայտնի չի դատավճիռը ինչպեսին կլինի, այս տայ տրամաբանության պարոն Քոչարյան պիտի կալանքի տակ մնա։ Այսօրվա ես ոնց հասկանում եմ, այսօրվա պատվերը այդպիսինն է, ձգել դատավարությունը, պատվերը տրված է նրանց, ովքեր որ 880 անձ են դատակոչել, որտեվ այն մարդը, այն կողմը, որը 880 վկա է դատակոչում, ինքը շատ լավ հասկանում է, որ այդ 880 հոգուն հարցաքննել հնարավոր չի ավելի շուտ, քան ասենք մի 5 տարվա մեջ։ Այն էլ եթե շաբաթը 2-3 դատական նիստ լինի։ Հասկանում եք։ Դատական նիստերն ու շուշան նշանակում է։ Այսինքն ես ոնց հասկանում եմ, վերլուծությունը դա պարզ ցույց է տալիս, ուրիշ ուղակի բացատրություն չկա այս ամենին, որ նպատակ է դրվել դատավարությունը ձգել, որքան որ դա հնարավոր է, եւ այդ ընթացքում պարոն Քոչարյանին պահել կալանքի տակ, որովհետեւ պատվերը տրված պարոն Ալանը։ Դե այս երկրում հիմա պատվերները բոլորը տրվում են վարչապետի կողմից կամ վարչապետի անունից, երկե պարշչի կողմից։ Գիտեք ինչ, այս իրավիճակը, այս իրավիճակը ու վերլուծությունները ցույց են տալիս, որ ուրիշ տարբերակ, քան որ դա այդպես ինչու է պետք ձգձգել, օրինակ կարող հարց չառաջանալ իրենց ընդ որում ոչ թե մեզ, իրենց ինչու են իրանք նպատակ դրել ձգձգել 880 հոգի դատակոչողը, իհարկե նպատակը դրել ձգձգել։ Ձեզ են մեղադրում ձգձգելու մեջ։ Դե ասում են, չէ, գողին բռնեք, ամենաբարձրը գորումա հենց այն գողը, որը բռնվել է, հիմա ինքը գորումա գողին բռնեք, որպեսզի ուշադրությունը շեղի։ Հիմա իրենք մեզ մեղադրում են դատավարությունը ձգձգել մեջ, ասենք իրենք ասելով ով դատախազությունը եւ նաեւ ասենք որոշ իրավաբաններ, նաեւ զոհերի իրավահաջորդներ։ Գիտեք, զոհերի իրավահաջորդները իրենք սա իրանց համար նոր իրավիճակ է, իրանք չեն պատկերացնում այդքան լավ, ինչքան իրավաբաններ, եւ դրա համար երբ որ իրենց ասում են, որ փաստաբանները ձգձգում են, պաշտպանները ձգձգում են, իրենք հակված են հավատալ դրան։ Ես իրենց բան չեմ կարող ասել այս առումով, բայց տեսեք, իրենք ուզում են ձգել ինչու, որովհետև այն օրը, երբ որ բոլոր վկաները արդեն կհարցակննվեն, երբ որ բոլոր ապացույցները կհետազոտվեն, բոլորի համար պարզ կդառնա, որ այս գործը ջուր է, այնպես ինչպես որ մեր վարչապետը ժամանակին ասաց, որ իրեն դատավորները մեսիջներ էին ուղարկում, որ այս գործը ջուր է։ Այս գործի ջուր լինելը բոլորը կտեսնեն, երբ որ բոլոր ապացույցները կհետազոտվեն եւ բոլոր վկաները կհարցակննվեն։ Դրա համար մեղադրանքի կողմին եւ նրանց պատվիրատուներին պետք է չէ, որ այս գործը ավարտվի, այլ պետք է, որ այս գործը ձգվի եւ զուգահեռաբար պարոն Քոչարյանը գտնվի կալանքի տակ։ Պարոն Ալմյանը, ակտերի վավար այս գործը մի հետ կհասնի, այնտեղ ինչ հեռանկարեք տեսնում։ Այս գործը արդեն հասել է մի հետ, ընդ որում մեր գանգատները կան հիմա Մարտիրյանքների Եվրոպական դատարանի գրասենյակում գրանցված համապատասխան գործեր են արդեն բացվել դրա հիման վրա, 12 գանգատ կա այնտեղ, որոնցից 9-ը արդեն գրանցվել են, ստացել են իրենց համարը, մնացածը սպասում ենք։ Բացի այդ, կա նաև ուրեմն մեծ պալատի, Եվրոպական դատարանի մեծ պալատում գտնվող դիմում, որը ներկայացրել է մեր սահմանադրական դատարանը խորհրդատվական կարծիքի համար։ Դե հիմա կարծես թե արդեն սպասում են, չէ՞, պարտասխանին։ Արդեն, այսպես ասենք, եթե ոչ օր-օրի, ապա շաբաթ, ինչ կարող է դրան հետևել, եթե գամ Եվրոպական դատարանի դիրքորոշումը առ այն, որ Ռոբերտ Քոչարյանը ապօրինի է գտնվում կալանքի տակ, օրինակ։ Հա, եթե մեր գանգատներից մեկը բավարարվեց այդ առումով, իհարկե պետք է անհապաղ այդ խախտումը վերացվի, իհարկե պետք է հատուցում ստանա։ Բայց մենք տեսանք, չէ՞, որ մեր դատարանը կարող օրինակ չկատարել սահմանադրական դատարանի որոշում։
Հա, մեր դատարանը կարող է փորձել սահմանադրական դատարանի որոշումը չկատարել եւ առայժմ դա իրեն հաջողվում է։ Եվ ունենք օրինակ, չէ՞։ Եվ ունենք օրինակ, այո, հենց պարոն Քոչարյանի գործով։ Բայց ես չեմ պատկերացնում, որ կգտնվի մի դատարան ընդհանրապես Եվրոպայի խորհրդի անդամ պետություններում, որը կփորձի չկատարել Եվրոպական դատարանի վճիռը։ Ճիշտ է, այդպիսի փորձեր եղել են եւ Թուրքիայում են եղել փորձեր չկատարել Եվրոպական դատարանի վճիռները Լեհաստանում եւ Ռուսաստանում, դուք պատկերացրեք էլի այդ երկրները, որոնք որ փորձել են երբեմն չկատարել սանկցիաներ եւ տեսեք, որ իրենց դա չի հաջողվել եւ տեսեք, թե որքանով է հավանական, որ դա հաջողվի Հայաստանին։ Ես չեմ կարծում։ Դե ամեն դեպքում հաշվի առնելով եվրոպական կառույցների նկատմամբ ընտրողական վերաբերմունքը մեր իշխանությունների, դա չի կարելի բացառել, կարծում եմ։ Կարող են փորձել չկատարել, կարող են փորձել ձևացնել, թե իրենք ուրիշ ձևի են հասկացել եվրոպական դատարանի վճիռը եւ այլ եւ այլը, բայց դա կարող է ուղղակի կարճ տևել։ Կարող է տևել, բայց կարճ։ Ադրբեջանն է մի անգամ փորձել չկատարել, էլի կալանքի հետ կապված մի վճիռ։ Պարոն Ալմյան, Ռոբերտ Քոչարյանի ազատության հանձնախումբը փետրվարի 29-ին տեղեկատվական կոնֆերանս էր կազմակերպել Մարտի 1-ի գործը հետհեղափոխական Հայաստանում, բավականին ուշագրավ տեղեկություններ հայտնվեցին այդ ժամանակ, դուք էլ ելույթ ունեցաք այնտեղ եւ նկարագրեցիք Մարտի 1-ի քրոնոլոգիան, ժամանակագրությունը, այսպես ասած, եւ մի ուշագրավ հայտարարություն արեցիք, որ դուք ունեք ձեր ասածներն ապացուցող բոլոր փաստաթղթերը, բոլոր փաստերը։ Ես ուզում եմ ձեզ մեջ բերել Մուշեղ Սաղաթելյան դեմ Հայաստանի Հանրապետության մեդիա վճռից մի հատված, որում ասում է, որ ինչ վերաբերում է կառավարության պնմանը, որ իշխանությունները ապացույցներ են ձեռք բերել այն մասին, որ ցուցարանը ծրագրել են զինվել զանգվածային անկարգություններ հրահարելու համար, դատարանը նշում է, որ կառավարությունը չի ներկայացել տվյալ ապացույցները կամ նույնիսկ որևէ համապատասխան մանրամասներ կամ բացատրություններ չի տրամադրել։ Դուք ունեք այդ ապացույցները որտեղ։ Իհարկե ունեմ։ Ձեր ապացույց, իսկ կառավարությունն ինչ չունի։ Իսկ ինչու՞, տեսեք, այստեղ հարց է առաջացել եւ այդ հարցը ինձ մի անգամ էլ են տվել մոտավորապես 1 տարի առաջ, երբ որ չեմ հիշում, ինչքան ժամանակ առաջ, երբ որ Մուշեղ Սաղաթելյանի վճիռը եղավ, այդ հարցը նորից առաջացավ, առաջին անգամ առաջացավ եւ ինձ ասացին, այդ հարցը տվեցին ու իմ պատասխանը եղել է հենց նույնը, որը հիմա կասեմ։ Ինձ համար մինչև հիմա հանելուկային է մնում, ինչու կառավարությունը չի ներկայացրել այդ ապացույցները Եվրոպական դատարան։ Ով պիտի ներկայացնի։ Կառավարության ներկայացուցիչը։ Ահա, ով էր կառավարությանը ներկայացնի։ Ես չեմ ուզում ազնվորել։ Ես չեմ ուզում ասել։ Իսկ այս գործի շրջանակներում դուք չեք փորձել այդ ուղությամբ գնալ, թե ինչու չի ներկայացրել, չեն ունեցել, թե չեն ներկայացրել։ Չեն կարող ունենալ։ Ունեցել են եւ չեն։ Միգուցե կարևորություն չեն տվել այդ հանգամանքին, միգուցե մտածել են, որ արդեն իսկ ներկայացվածը բավարար է, որպեսզի Եվրոպական դատարան համապատասխան հետևություններ անի։ Ամեն դեպքում դուք անհրաժեշտ ապացույցներ ունեք։ Միանշանակորեն, միանշանակորեն, ոչ միայն մենք ունենք, քրեական գործի մեջ էլ կա դա։ Հենց ամենասկզբում հենց այդ ապացույցներն են ձեռք բերվել, այդ ամեն ինչը նկարահանվել է, տեսագրվել է տարբեր ռակուրսներից, հետո էլ կան եւ կադրեր եւ արձանագրություններ, թե ինչ է հայտնաբերվել ազատության հրապարակում, այսինքն ապացույցների հետազոտման փուլում մենք դա կտեսնենք։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ապացույցների առումով պակասություն չունի, այսինքն մենք չունենք խնդիր ապացույցների եւ որակի եւ քանակի հետ, եթե խոսքը գնում է այն մասին, թե ինչ է տեղի ունեցել մարտի 1-ի առավոտյան ազատության հրապարակում։ Այլ հարց է, որ ինչու դրանք բավարար չափով մանրամասն հիմնավորված եւ փաստարկված չեն ներկայացված եղել Եվրոպական դատարան Մուշեղ Սաղաթելյանի գործով։ Կրկնեմ, երբեմն չեն ներկայացվում, որտեւ թվում է, թե եղածը բավարար է, որպեսզի Եվրոպական դատարանը հետեւություններ անի, երբեմն չի ներկայացվում ինչ-որ մեկի բացթողման պատճառով, չի ուզի լինել այդ անձանց դատավորը։ Համենայն դեպս Եվրոպական դատարանը ոչ թե իր անունից է գնահատականներ տվել, այլ ասել է, որ մենք այս գնահատականներն ենք տալիս, որովհետև կառավարությունը չի ներկայացրել։ Այո։ Եվ սա շատ կարևոր կետ է։ Պարոն Ալմյան, ձեր ձերքի տակ եղած փաստերի ապացույցների համակցությամբ ձեզ մոտ տպավորությունը ինչպիսին է, այդ պահին դեռ գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը չէր կարող կանխել այն, ինչ տեղի ունեցավ մարտի 1-ի երեկոյան։ Ես կարծում եմ, որ այդ պահին գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը կանխել է մի շատ ավելի մեծ ծանր վտանգավոր ողբերգություն։ Ինչ ողբերգության մասն է խոսքը։
որ մենք կարող է ունենայինք ոչ թե 10 զոհը, թեև կրկնեմ 10 զոհից յուրաքանչյուրը պիտի չլիներ եւ յուրաքանչյուրը մեր մեծ կորուստն անձամբին։ Բայց այն, որ մենք կարող ենք ունենալ ոչ թե այդ 10 զոհը, այլ 100-ավոր զոհեր, մենք կարող է հայտնվենք այն իրավիճակում, որ խնդրի որ կասկածի տակ հայտնվեր անգամ մեր պետության գոյությունը, եթե այս ամեն ինչը ծրագրած անձանց հաջողվեր այս իրադարձություններին ներքաշել բանակը, օրինակ նախ եւ առաջ իրենք ուզում էին երկրապակամավորականներին ներքաշել, իսկ դուք գիտեք ինչ մարտական փորձ ունեն այդ մարդիկ, ինչ զինանոց կար նրանց տրամադրության տակ, բարեբախտաբար դա չհաջողվեց այդ ժամանակվա անդիմությանը, եւ եթե նրանց հաջողվեր բանակի առանձին ստորաբաժանումներ, առանձին զինվորականների էլի ներքաշել այդ ամեն ինչի մեջ, ինչը նորից իրենց չհաջողվեց, եւ միգուցե հենց դա այս երկիրը հետ պահեց շատ-շատ ավելի խոշոր ողբերգություններից, ճիշտ է, էլի ասեմ, 10 հոգու ողբերգությունը դա արդեն սահման չունեցող յուրաքանչյուրի համար ողբերգություն է, բայց այդ զոհերի քանակը եւ պետության համար հետևանքները կարող էին ուղակի անգամներ ավելի ծանր։ Հավատում եք, որ երբևէ կբացահայտվեն այս 10 զոհերի սպանության հանգամանքները, ողջ ծավալող նկատի ունեմ, ովքեր են կրակել, ովքեր են հրաման տվել, ինչ է տեղի ունեցել, իրականությունը մենք մի օր կիմանանք։ Գիտեք, իմ փորձը ինձ ցույց է տալիս, ցույց է տվել հետեւյալը, որ համարյա թե անհնարին է, որ որևիցե մի սպանություն, որը տեղի է ունեցել 1, 2, 3 այլ անձանց ներկայությամբ, չբացահայտվի, հասկանում եք։ Այսինքն, ես կարող եմ ենթադրել, ելնելով էլի իմ փորձից, չփորձելով սենց վերջնական ճշմարտություն կրողի դեր է ստեղ ստանձնել, բայց ելնելով իմ փորձից, եթե այդ սպանությունը եղած լինի ընդամենը սպանող, սպանված անձանց միջև, եւ որևէ մի վկա չլինի, այդտեղ որևէ մեկը դա տեսած չլինի, ես չեմ բացառում, որ սպանությունը մնա չբացահայտված, բայց իմ փորձը ինձ ցույց է տվել, որ եթե որևիցե մի սպանությանը ներկա են եղել, ականատես են եղել եւս 1, 2, 3 հոգի, ել չասած բազմամարդ հավաքվել, այդ սպանությունը շուտ թե ուշ, այդ ինֆորմացիան շուտ թե ուշ, այդպես տարբեր միգուցե նաև ոլորապտույտ ճանապարներով, այնուամենայնիվ հայտնվելու է իրավապահ մարմինների տրամադրության տակ։ Դրա համար ես ուղակի բացառում եմ, որ այս սպանությունները հնարավոր չի բացահայտել, որովհետև բոլոր պարագաներում այդ ամեն ինչը տեղի է ունեցել բազմամարդ տեղ, եւ այդ ամեն ինչի դե պատկերացնում եք, քանի ականատես է եղել, էլի։ Մի օր ես նույնիսկ կարծում եմ, որ իրավապահ մարմինները միգուցե դրա մի մասի վերաբերյալ արդեն որոշակի տվյալներ ունեն, ուրիշ հարցը թե ինչու ընթացք չեն տալիս։ Ինչու ընթացք չեն տալիս։ Գիտեք, այդ մասին նույնիսկ ակնարկեցին նաև այս պահին Ռուսաստանի Դաշնությունում գտնվող մարտի 1-ի նախկին քնչական խմբի ղեկավար Վագն Հարությունյանը, նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը, հիշում եք, Գևոր Կոստանյանն առաջարկեց անգամ այստեղ կազմակերպել քննարկում, որը կհեռարձակվեր, իշխանությունները չընդառաջեցին, Վագն Հարությունյանն էլ ասում էր, փոխեք խախտման միջոցը, ես ամչապես վերադառնում, եթե շահագրգիռեք, որ բացահայտվի 10 զոհերի սպանության հանգամանքները, որևէ ձևով արձագանք չի լինում։ Ինչու չի լինում արձագանք իշխանությունների կողմից, չեն ուզում բացահայտել։ Տեսեք, այ ես չեմ ուզում հիմա ասեմ մի բան, որը գիտեք, հիմա ցանկացած բան, որ մենք ասում ենք, եւ այն կողմից եւ այն կողմից ինչ որ հույսեր է արտնացնում, ենթադրենք այդ դժողների իրավաճորդների մոտ, որ հիմա կբացահայտվի, հիմա կպարզվի վերջապես, այս 12 տարի հետո, հասկանում եք, ես չեմ ուզում հիմա այնպիսի բան ասեմ, որ
իրենց մոտ ավելորդ ինչ որ այս առումով հույսեր արտնացնեմ կամ ինչ որ մեկին թիրախ դարձնեմ իրենց համար թիրախ։ Բայց ժողովուրդները ունեն մեղավոր իրենց համար բան անում։ Բայց տեսեք ինչումն է բանը։ Ես ընդամենը հարցեր ինձ մոտ հարցեր են առաջանում ու այս հարցերը ես ուզում եմ ձեզ ներկայացնել։ Տեսեք, կա քրեական գործ 84 հատորից, որը ուղարկվել է հիմա դատարան, կապված սահմանադրական կարգի տապալման հետ։ Եվ կա եւս մի քրեական գործ, որը 600 հատոր է, այսինքն այս նույն քրեական գործի մի մաս կա բաղկացած 600 հատորից, որը չի ուղարկվել դատարան։ Հիմա գտնվում է նախաքննության ընթացքում, իբրև թե գտնվում է նախաքննության փուլում։ Իսկ նախաքննության փուլում որևիցե գործի գտնվելը դա փայլուն հնարավորություն է այդ գործի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չանել, թույլ չտալ, որ որևէ մեկը հետաքրքրվի, իսկ ով էլ ինչ որ տեղեկություններ ունի, արգելել նրան այդ տեղեկությունները տարածել, ասելով, որ նախաքննական գաղտնիք է։ Այդ տրամաբանության շրջանակներում դա տրամաբանությունը չի տրամադրում։ Այո, մենք հիմա ասում ենք այդ ամբողջ գործը ուղարկեք դատարան, ամբողջ գործը ուղարկեք։ Այ մենք էլ տեսնենք մեջը ինչ կա։ Այդ զոհերի հետ կապված ինչ ցուցումներ կան, ինչ այլ փաստեր կան, ինչ այլ նյութեր կան, ապացույցներ կան, ու թող դժող կողմն էլ նայ։ Դժող կողմը շահագրգիռ չի, որ ամբողջ ծավալով գործը բացահայտվի, նյութերին տանութանան իրենք էլ։ Մինչև այս պահը ես այդպիսի շահագրգռվածության դրսևորում չեմ տեսել, միգուցե դա պայմանավորված է նրանով, որ դեռ այդ խնդիրը այս դատարանում քննության չի ներկայացվել։ Մենք մոտակա նիստերից մեկում պատրաստվում ենք այս դատարանին միջնորդել, որպեսզի այդ 600 հատոր գործը նույնպես պահանջի, որովհետև եթե մենք ասում ենք, որ մարտի 1-ի գործը դա սահմանադրական կարգի տապալման գործ է, ուրեմն ամբողջ նյութերը պետք է լինեն այստեղ։ Այսինքն նույն գործը, որը Արմեն Դանելյանը վերաքնչում մերժեց, բավարարեց դատախազության բողոքը ձեզ տրամադրելու վերաբերյալ։ Նա ուրիշ ընթացակարգով էր գնում։ Հա, բայց նույն թեմայի մասին է խոսքը։ Թեմայի մասին է խոսքը, տեսեք, եւ ինձ մոտ նաեւ sense հարց է առաջանում։ Ինչու ներկա իշխանությունները չեն ուզում, որ այդ 600 հատոր գործը հայտնվի դատարանում։ Ինչու չեն ուզում։ Այնց մոտ հարցեր են առաջանում։ Իսկ ձեր տպավորությամբ։ Միգուցե բաներ կան, որ իրենք չեն ուզում, որ այդ հատորների մեջից հանրությանը հայտնի դառնան։ Այդ թվում նաև իրենց մասնակցության վերաբերյալ։ Դուք պատվիրատուների մասին էիք խոսում մարտի 1-ի քիչ առաջ ասացիք, այդ նույն համատեքստում եք դա դարկում։ Ես ասում եմ հետևյալը, չմոռանանք, որ կա երկու զոհ, եղել է երկու զոհ ոստիկանական ուժերի ուժերից։ Եվ կա 5 զոհ, եւս 5 զոհ, որոնց սպանության հանգամանքները ընդհանրապես պարզված չեն։ Եթե եւս 3 հոգի մենք գիտենք, որ վնասվածքներ են ստացել Չերոմուխա 7 զենքից, զինատեսակից, ապա կա եւս 5 հոգի, ում մահվան հանգամանքները սպանության հանգամանքները դերևս պարզված չեն եւ ընդհանրապես պարզ չի, թե որ կողմից է արձակվել այդ կրակոցը։ Եվ հենց միգուցե դրա համար այդ 600 հատորը այսօր պահվում է նախաքննության փուլում եւ որևէ պարագաներում իրենք չեն ուզում, որ դրան ծանոթանանք մենք, դե թող տան գոնե դժող կողմը ծանոթանա։ Պարոն Ալմյան, ձեր դիրքորոշումը 2008-2018 թվականներին եւ այժմ մարտի 1-ի գործի վերաբերյալ նույնն է, ինչու եմ հարցնում, որովհետեւ լրատվամիջոցներից մեկում հրապարակում եղավ, որ դուք նախկինում այլ կարծիք եք ունեցել, հիմա այդ կարծիք ունեք, հրապարակումից իհարկե ես չհասկացա, որքանով էին տարբերվում, ես ուզում եմ դուք անդրադառնաք դրան, մանավանդ որ սոցիալական ցանցերում թեման զարգացրել էր նաեւ Անահիտ Բախշյանը, հայտնի հասարակական գործիչ, նախկին պատգամավոր։ Տիկին Բախշյանին շատ մեծ հարգանքով եմ վերաբերում, շատ, անկախ նրանից, որ այս անգամ իր տարածած լուրը եւ տակի մեկնաբանությունները ինձ ոշակի ցավ պատճառեցին, բայց ամենայնիվ շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում, բայց այդ լուրը, որը որ իհարկե Տիկին Բախշյանը չէր դրա հեղինակը, այդ լուրը այնպես էր հրամցված, իբրև ես իմ տեսակետը մարտի 1-ի դեպքերի հետ կապված փոխել եմ 2008 թվականից հետո։
ասեմ այսպես, նախ այն հատվածը, որտեղ որը մեջբերված է, հենց այն հատվածը, որը մեջբերված է, այդ առումով որևէ փոփոխություն ունի դիրքորոշումը։ Մարդիկ են սպանվել եւ սպանությունները պետք է բացահայտվեն։ Որևէ մասով այդտեղ իմ դիրքորոշումը չի փոխվել եւ չի կարող փոխվել։ Ես ասել եմ, ասում եմ եւ ասելու եմ, որ մարտի 1-ին մարդիկ են զոհվել եւ նրանցից յուրաքանչյուրի մահվան հանգամանքները պիտի պարզվեն։ Պիտի մանրակրկիտ քննվեն ու պարզվեն, ու բացի դա պիտի պարզվի յուրաքանչյուրին հրահանգ տվողը, այդ հրահանգ տվողին էլ հրահանգ տվողը։ Եվ նաև նրանք պիտի պարզվեն, ովքեր այս ամբողջ ընթացքում, այդու նաև հիմա այդ հանգամանքները կոչվում են։ Այդ առումով իմ տեսակետները չեն փոխվել։ Ուրիշ բան, որ օրինակ, մարտի 1-ի հանգամանքների վերաբերյալ ես բոլորովին ուրիշ պատկերացումներ ունեի, մինչև որ այս գործի հանգամանքները ինձ հայտնի դարձան արդեն որպես պաշտպան, որովհետև ես ին վրա եմ զգում այդ քարոշչության, տեսեք, այդ քարոշչության ուժը, այդ թիրախային այդ քարոշչությունը, որ ես ին վրա եմ զգում, թե ինչ աստիճանի աղավաղված ձևով է մարտի 1-ի աղավաղված ձևով են մարտի 1-ի իրադարձությունները հրամցված եղել, որովհետև երբ որ ես 18 թվականին արդեն սկսեցի հետաքրքրվել այդ գործի իրական հանգամանքներով, ես բոլորովին ուրիշ բան էի պատկերացնում այդ քարոշչության ազդեցության տակ, երբ որ ես սկսեցի արդեն որոշ մանրամասներ իմանալ եւ արդեն այս կողմի տվյալներին էլ ծանոթացա, եւ հետո արդեն գործի նյութերին սկսեցի աստիճանաբար ծանոթանալ, այն չափով ինչ չափով նախաքնության ընթացքում թույլատրվում է, իսկ հետո գործի այն մնացած 84 հատորին, ես հասկացա, որ բոլորովին ուրիշ պատկեր է հասարակությանը ներկայացված եղել, բոլորովին ուրիշ բաներ են, ուրիշ պատկերացումներ են ձևավորվել հասարակության մոտ այդ գործի հետ կապված եւ այլ իրականություն։ Եվ հենց դրա համար էլ այս վերջի մեր հրապարակային միջոցառումներ, որովհետեւ մենք փորձենք այդ միֆերը ցրել, այդ կարծրատիպերը կոտրել, որովհետեւ հանրությունը կարողանա ուղիղ նայի իրականության, առերեսի իրականության հետ, որը բավականի ցավալի process է, հասկանում եք, շատ ցավալի process է, երբ որ 10 տարի ձևավորված կարծրատիպերը մարդիրի մեջ սկսում է կոտրել։ Ես շնորհակալ եմ, պարոն Ալումյան։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսողներ, մեր հաղորդումն ավարտվեց։ Հյուրընկալել էինք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի պաշտպանական թիմի անդամ Հայկ Ալումյանին։